Այսօր Արցախի Հանրապետության հռչակման 25-րդ տարեդարձի օրը Ստեփանակերտի Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնը նշում է հիմնադրման 1 տարին։ 60-ից վեր ավելի քան 1000 պատանի մտել է կենտրոնի դռներով, իսկ այսօր թմոցիները իրենց աշխատանքները ցուցադրում են տաղավարներում։ Մենք ստեղ խաղում ենք ռոբոտներով ֆուտբոլ, ամեն թմում 2 ռոբոտ է, եւ դի, այսինքն գնդակով ուտեն գոլ, շատ հեշտ է, այսինքն 4-4 բանա կոճակով մենք կարող ենք խաղանք, այսինքն Սամվելը մի քանի տարի է ինչ հաճախում է Թումո կենտրոն, բացի ռոբոտաշինությունից հետաքրքրվում է նաև ծրագրավորմամբ և լուսանկարչությամբ։ Ասում է Թումոն իր առջև շատ դռներ է բացել, իսկ այսօր Թումոյի պատիցային կողմ երող կյանքը հնարավորություն ունեցան տեսնել և մի քանի ժամ վայելել նաև Ստեփանակերտի քաղաքացիները։ Շատ երկար մտածում ենք ոնց նշել այն տարեդարձը, որով շատ հպարտ ենք, որովհետև շատ մեծ հետաքրքիր և լավ արդյունքներ ստացանք այս մի տարվա մեջ։ Ու որոշեցինք ցույց տալ մարդկանց, ովքեր որ միգուցե չեն եղել երբևէ Թումոյում կամ չգիտեն Թումոն ինչա տենց էլ հավատահում, այն ու հատկապես այն պատանիներին ու իրանց ուսանողներին, ովքեր որ Թումոյի դեռ անդամ չեն, թե ինչա նշանակում Թումոն։ Ինչպես ասում են կազմակերպիչները, ստեղծել ենք Թումո կերպ, փոքրիկ քաղաք, որտեղ տաղավարներում ներկայացված են Ստեփանակերտի Թումոյի աշակերտների տարբեր ստեղծագործությունները և աշխատանքները։ Այստեղ կարդբորդի ու խաղերի ստեղծման տաղավարն է, ներկայացված է պլանշետներում մարիմբա խաղը, որը ստեղծվել է Թումոյ Երևանի Թումո երեխեքի կողմից, ու կարդբորդները, որով երեխեք կարող են տեսնել։ Հետաքրքրությունը շատ է մեծ, նամանավանդ այն է հետաքրքիր, որ երեխաները խաղալուց չեն ուզում մի փոքր ավելի շուտ վերջացնեն, որ հաջորդներն էլ խաղան։ Թումոն բացառիկ հնարավորություն է ընձեռում պատանիներին բացահայտելու նորանոր տեխնոլոգիաների աշխարհը, որտեղ նրանք կարող են ձեռք բերել գիտելիքներ և զարգացնել հմտություններ։Այս տաղավարում նկարում են կարճ վիդեոներ և լուսանկարներ, որտեղ նկարվողները հնարավորություն կունենան վերցնել Թումոյի Facebook-յան էջից։ Այստեղ մենք ուղղակի կանգնում ենք և հեռախոսի միջոցով, ծրագրի միջոցով նկարում ենք այդ վիդեոն, GIF-ը, որը բոլորին շատ ուր է գալիս և ահա որ ուրախ է անցում, չէի սպասում, որ այսքան լավ կլինի։ Թումո կենտրոնում պատանիները հնարավորություն ունեն ինքնուրույն ստեղծել և կատարել տարբեր ոճի և տեսակի երաժշտություն։ Հնչող երաժշտությունը Երևանից ժամանած պիրամիդ էլեկտրոնային երաժշտության խմբի ստեղծագործությունն է։ Իմ ընկերների հետ միասին ոչ մեկը չեն ունեցել երաժշտական բրդություն, Թումոն թույլ է տվել։ Ու մենք այսօր օրով ասում ենք շատ ուրախ ենք, որ մենք եկել ենք այսօր հենց Արցախ, նախասեմ, որ Արցախը շատ ենք բոլորը սիրում։ Երկրորդն է, ամեն անգամ գալուց տեղ ու սենց լավ միջոցառումներ, որ կազմակերպում են Արցախի բարգավաճմանը ու սենց ասած առողջ միջավայր ստեղծելուն է նպաստում։ Կենտրոնում այսուհետ դասավանդելու են նաև արտասահմանից ժամանած մասնագետները, իսկ արդեն բարեկարգված և հարստացած կրթական ծրագրով Թումոն իր դռները կբացի նոր աշակերտների առջև։ Մեկ բառով կարող եմ համառոտ ասել, այս տարի կլինի Թումո Արցախ, քանի մենք ներառելու ենք տարբեր շրջաններից, գյուղերից, քաղաքներից եկած ուսանողներ, երեխաներ, դա մեծ նորությունն է այս տարվա։ Լուսինե Թևոսյան, Հայկ Բաբայան, Երկիրն Այսօր, Արցախ։